Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Հաջորդ հարցը Շոլկ ջան, ժամանակը Civic եմ խնդրեմ ձեր հարցը։ Նախորդ երկու բանախոսները ձեզ մեղադրեցին ամենատարբեր բաների մեջ, սկսենք Հայկ Մամիջանյանից, պարոն Ալեքսանյան, ես ներողություն եմ խնդրում, ինքը ձեզ ասաց, որ դուք սուտ եք խոսել 3 ազգային ժողովի ամբիոնից, Բայդենի եւ Սարգսյանի հետ կապված այդ հայտարարության մասին, եւ նաեւ Քրիստինե Վարդանյանը որևէ կերպ չընդունեց, որ երեկվա լարվածության պատճառը Իշխան Սաղաթելյանի պահվածքն էր։ Խնդրեմ մեկնաբանեք։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ հարցի համար, պարոն Մամիջանյանը իրականում փոքր-ինչ սեթևեթել է, ասելով թե ես եմ սուտ խոսել, որտեվ ես չեմ խոսել ազգային ժողովի ամբիոնից։ Ես ազգային ժողովի ամբիոնից ցուցադրել եմ տեսանյութ, որտեղ խոսում է Ջո Բայդենը, հետո թարգմանել եմ Ջո Բայդենի խոսքը։ Այսինքն Հայկ Մամիջանյանը ուզեցել է ասի, որ Ջո Բայդենը ստում է, իսկ Սերժ Սարգսյանը որպես ճշմարտության մի յուրահատուկ մարտիկ, մի սամուրայ ճշմարտության, ասում է ճշմարտությունը։ Օրինակ այն Սերժ Սարգսյանը, որը երրորդ անգամ, եթե հիշում եք, պիտի չառաջադրվեր հանրապետության նախագահի կամ վարչապետի պաշտոն։ Այդ Սերժ Սարգսյանը ճիշտ է ասում, իսկ ԱՄՆ փոխնախագահ Ջո Բայդենը ստել է։ Ռոբերտ Քոչյանի թիմն էլ պնդում է, թե Ամերիկայի բարձրաստիճան դիվանագիտներն են ստել Wikileaks-ի թղթերում, թե իբր որ երբ որ ասել են, որ Ռոբերտ Քոչյանը ասել է ԱՄՆ նախագահին, որ եթե Թուրքիայի հետ սահմանը բացվի, իր ինքը պատրաստ է գնալ ԱՄՆ սենատում խնդրել, որ չընդունեն ցեղասպանությունը դատապարտող բանաձևը։ Մի խոսքով ամբողջ աշխարհը ստում են Սերժն ու Քոչյանը ճշմարտության վերջին մոհիկաններն են։ Հավատացեք Սերժին ու Քոչյանին։ Նրանց ասածը այդպես կարելի է վերաձևակերպել, պարոն Հովհաննիսյան։ Անդրադառնալով երեկվա միջադեպին, նախ ես պետքա ցավով արձանագրեմ, որ երեկվա միջադեպից հետո գրեթե բոլոր լրատվականները, ինչու եմ ասում գրեթե բոլոր, որովհետև շատ քիչ լրատվականներ գտա, որոնք ճիշտն էին գրել, եւ գրել էին իբր այդ միջադեպը ազգային ժողովում տեղի է ունեցել ցեղասպանության թեմայի քննարկման կոնտեքստում եւ քաղաքացիական պայմանագիր ուրեմն խմբակցության падգամավորներն էլ արձագանքել են այդ քննարկմանը այդ ձևով։ Ես պաշտոնապես ասում եմ, որ այդ նյութերը, հարգելի ազատության ներկայացուցիչներ, 5-րդ ալիքի ներկայացուցիչներ, ընդդիմադիր բոլոր ուրեմն ուժերի ներկայացնող լրատվամիջոցներ, ցավում եմ, որ ազատությունն էլ է միացել այդ ուրեմն արշավին։ Այդ ամենը սուտ է։ Երեկվա ազգային ժողովում տեղի ունեցած միջադեպը տեղի է ունեցել Արագավազ դաշնակ Իշխան Սաղաթելյանի խուլիգանական լկտի պահվածքի հետևանքով, ինչին մենք արձագանքել ենք։ Հետո իհարկե այդ ընթացքում Իշխան Սաղաթելյան էլի տեսանք, որ փախավ ինչ-որ միտեղ չգտանք, որ հենց իրան արձագանքենք, եւ տեղի ունեցավ այն ինչ-որ տեղի ունեցավ։ Ցավում ենք, որ նման իրավիճակներ են ազգային ժողովում տեղի ունենում, բայց ուրեմն ցավոք ազգային ժողովում ներկայացված են Օսման դաշնակների ուրեմն հետնորդները փաստորեն եւ անընդհատ փորձում են սադրել, ինչի արդյունքում այո էմոցիաները երբեմն տեղի են տալիս, էմոցիաների համար մեր քաղաքացիներից սիրելի ներողություն ենք խնդրում, բայց եւս մեկ անգամ կրկնում եմ, որ դրան այդ միջադեպը ուղղորդող լրատվական այս հոսքերը ամբողջությամբ կեղծ ձևով էին ներկայացնում իրողությունները փորձելով ուրեմն օգնել ընդդիմության կեղծ եւ կեղտոտ թեզերին։ Շնորհակալ եմ։ Վերջին հարցը շատ կարճ տիկին Մարիետա։ Շատ կարճ։ Բայց մյուս ընկերներն է հարց ունեն, թող տան էլ ինչ։ Ժամանակը սպառվում է։ Կապ չունի, յուրաքանչյուր խմբակցության 20 րոպե է տրվում։ Դուք ազգային ժողովի լայվը անջատեք, թող իրանք իրանց բանով հարցերը տան, իրանց կամերան։ Պարոն Այկը, հանրության անվստահությունը հանրության տարբեր շերտերում անվստահություն կա ի վերջո խաղաղության փաստաթղթի նկատմամբ։ Դա չի կարելի շղթել։ Ես դրա համար առաջարկում եմ եւ առհասարակ տարբեր շերտերից առաջարկներ կան հրապարակել բանակցված փաստաթուղթը, որովհետեւ այնտեղ կարող են լինել մանրամասներ, որոնք հետագայում մեզ համար անսպասելի կարող են լինել։ Ինչու չհաղթահարել միջազգային խորհրդապահության այդ կարծրատիպը եւ չհրապարակել փաստաթուղթը։ Եվ դրանով, ասենք, Ադրբեջանին տալ եւս մեկ առիթ այդ բանակցությունների process-ը սաբոտաժի ենթարկելու, ինչի համար։ Այսինքն կարծում եմ, որ Ադրբեջանը պարբերաբար փորձում է խաղաղության process-ը տորպեդահարել։ Դրա մասին մենք ենք հայտարարում, դա դուք եք տեսնում, դրա մասին ինքներդ եք գրում ձեր թերթերում, ձեր լրատվականներում, ինչի դեպ ճիշտ է։ Հիմա դուք ասում եք, կա միջազգային, այսպես դիվանագիտական ընդհանուր էթիկայի եւ մնացած նորմ, որ
երկկողմանի բանակցվող փաստաթուղթը կարելի է հրապարակել, երբ որ երկու կողմն էլ համաձայն են։ Ու երբ որ կողմերից մեկը առանց մյուսի հետ համաձայնեցնելու դա հրապարակում է, դա այտենց դիվանագիտական նորմի, էթիկայի եւ առհասարակ փոխվստահության ու մնացածի խախտում է։ Հիմա դուք ասում եք ինչի Ադրբեջանին չտանք եւս մեկ հնարավորություն, հնարավոր բանի սաբոտաժի այդ բանակցությունների։ Ես կարծում եմ պետք չէ այդ հնարավորությունը Ասում եմ մեր ժողովրդին տանք հնարավորություն հավատալու խաղաղության փաստաթղթին։ Մեր ժողովրդին մենք միանշանակ այդ հնարավորությունը կտանք, բայց ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը հիմա երբ որ իմ պատասխանը լսի կհասկանա, թե ես ինչի մասին եմ խոսում։ Մենք մեր գործողություններում փորձում ենք լինել մաքսիմալ լեգիտիմ, մենք փորձում ենք մեր բոլոր գործողությունները կազմենք ամեն մի քայլը անենք այնպես, որպեսզի այն կներեք, այս դաշնակներն է գնացին, բայց իրանց աշխատանքային լեզվով ասած, «Ни к чему было бы придраться»։ Ես զուտ կարճ խաղաղության պայմանագրի բովանդակության վերաբերյալ Հայաստանի Հանրապետության իշխանությունները խոսել են եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդին ես կարող եմ ասել մոտ 98%-ով հայտնի է ինչի մասին է խաղաղության պայմանագիրը։ Դրա ֆորմալ հրապարակման մասին գործընկերս խոսեց եւ դրա ռիսկերի մասին։ Եվ ես վստահ կարող եմ պնդել, որ հայ ժողովուրդը հավատում է խաղաղությանը։ Հայ ժողովուրդը ուզում է խաղաղություն եւ հավատում է խաղաղությանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։